Եթե խոսում ենք համակարգի մասին, եթե խոսում ենք լուրջ, հետեւյալն է, ես ամենաբարի ձևով, բարեկամորեն խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ պարոն Ներսիսյանին, ինքը ժամանակին պատգամավորի թեկնածու էլ ա եղել, քաղաքականապես զարգացած մարդ է, ինքը պետք է հասկանա, որ ասում եմ, մեր տներին են մոտենում, թող գնա, թող չստիպի, որ գա հասնի այն կետին, մեկը գնալու է, մեկը գնալու է։ Այն կետին, որ ինքը այլընտրանք չունենա, այլ արդեն պատուհան ու դուռ չլինի, որից ինքը կարողանա դուրս գա։ Ես, հարգելիս, ես ոչ մի քրեական գործի մասին երբևիցե տեղեկություն չեմ ունեցել ու երբևիցե չունեմ։ Դա իմ գործառույթների հետ մի չի մտնում, այսինքն ոնց ես պատկերացնում, վերցնեմ հեռախոսը, զանգեմ, ասեմ, ինչ քրեական։ Չէ, չունեմ, եւ մենք չենք ունենում այդ բաները։ Հաճախ նույնիսկ ձեզնից ենք իմանում, որ ինչ-որ բան ա եղել, լինում ա դեպքեր, ենթադրենք, կես ժամ առաջ, մի ժամ առաջ, ինչ որ նիստի ժամանակ տենց ինֆորմացիա ա գալի, որ ոնց որ սենց բան կա պետական կառույցներից, ոնց որ դուք նաև դուք եք իմանում, էլի, ոնց որ դուք եք իմանում։ Փակ խումբը շատ լավ է, հաճախ մտեք մեր փակ խումբ, կտեսնեք, որ ինչքան ժողովրդավար ենք մենք։ Շնորհակալ եմ։